Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ, քույրեր և եղբայրներ։ Նախորդ անգամ, երբ ես պատասխանում էի ուղարկված հարցերին, հարցերից մեկը ես բաց թողեցի, ոչ թե այն պատճառով, որ այդ հարցը չուներ նշանակություն, կամ ես պարզապես մոռացել էի, այլ որովհետև այսօր սկսելով մեր զրույցների երկրորդ շրջանը, ես հենց ցանկանում եմ սկսել այդ հարցին պատասխանելուց։ Ուրեմն հարցել էին, ի՞նչն է պատճառը, որ նորանկախ Հայաստանում, ուրեմն ներքին գործերի ծառայողները ստացան ոստիկան անվանումը։ Ուրեմն, եթե սկսենք մի քիչ ավելի հեռվից, ուրեմն կա հետաքրքիր, ուրեմն արտահայտման ժողովրդի տեսակետի, ուրեմն բացահայտումը, հենց հատկապես ժողովրդի շփվող, ուրեմն այդ ներքին գործերի աշխատակիցների անվան վերաբերյալ։ Ընդհանրական Ռուսաստանում նրանց կոչում էին ժանդարմերիա, որը նպատակ ուներ ցույց տալ, որ Ռուսաստանը փորձում է գնալ այսպես կոչված եվրոպական քաղաքակրթության ուղիով։ Ժանդարմերիա, ժանդարմ բառը ժողովրդի համար բացարձակական հասկանալի էր, անընկալելի, որի համար էլ Ռուսաստանի ժողովուրդը նրանց կոչում էր փարավոն, մի հանճարեղ բառ, որը ամբողջությամբ արտահայտում է այդ ծառայողների և դիրքը, նաև նրանց ուրեմն պահված այդ ժամանակ։ Իրականում ցարական Ռուսաստանի ժանդարմերիան կարելի համարել աշխարհի կատարյալ կառույցներից մեկը, և նրանց կոչում էին փարավոններ, որովհետև նրանք զուրկ էին զգացմունքներից, զուրկ էին անհատների նկատմամբ առանձին դրսևորումներ ցուցադրելուց, և նրանք համարվում էին օրենքի տարի կատարողներ, որով էլ նույնացնում էին մումիայի հետ։ Եվ ինչի ես ասացի, որ լավագույններից են, որովհետև իրականում սա ես կուզենայի, որ հասկանայք, ներքին գործերը, ներքին գործերի զինվորականությունը, զորքերը, պաստորեն դուրս են, այս հիմիկվա խոսքով ասած, քաղաքացի հասկացողությունից, նրանք դառնալով պետական մեքենայի ուժային հիմքը, մի կողմից զրկվում են հասարակության անդամ լինելու իրավունքներից, մյուս կողմից էլ նրանք դառնում են այդ պետության մեքենայի պաշտպանները։ Այսինքն, երբ որևէ մեկը հարվածում է այդ իրավունքի պաշտպանին, նրան դատում են ոչ թե նրա համար, որ նա հարվածել է մարդու կամ մահափորձ է կատարել նրա վրա, այլ նրա համար, որ հանցագործությունը տեղի ունեցել պետության նկատմամբ,
Սրանից կարելի անել բազմաթիվ եզրակացություններ, ինչպես նաև ասենք Սասնա ծրերի ինձ խոսքով ասած, ես էլ դրան որոշ հարցերում լրիվ համամիտ եմ, ուրեմն ապստամների և երկին զորքերի զինվորների զինված արճակապման մասին։ Այժմ, ուրեմն ես համոզված եմ, որ երբ ձևավորվում էր Հայաստանի Հանրապետությունը, պատահական ոչինչ չի եղել։ Շատ լավ մշակված, ծրագրավորված է եղել, ինչպես խորհրդանիշները, այնպես էլ փաստորեն անվաններ դնել։ Օրինակ, նորից եթե խոսենք խորհրդային միության ժամանակ ներքին այդ կարգ ու կանոն պահպանողներին և կոչում էին միլիցիա, սա նույնպես ունի իր պատմությունը։ Ցարական Ռուսաստանում միլիցիա կոչում էին կամավորական զինյալ ջոկատները, ինչպես ասենք Արցախից կազմված կամավորական Լորեսպիլիկովի գլխավորության կազմավորված ջոկատները կոչում էին Ղարաբաղի միլիցիա, որն ինչալոտ պարտության մատնեց Հյուսային Կովկասում Շամալի գլխավորությամբ ստեղծված Իմամաթի կոչվող պետությունը, և Շամիլը պատահական չէ, որ երբ իր թորների պահանջով հանձնվում էր, հայտարեց, որ ինքը զենքը կանձնի միայն և միայն Լորիս Մելիքովին։ Ուրեմն ի՞նչ է նշանակում ոստիկան բառը, որքան էլ զարմանալի է այդ բառը, ունի սեմական ծագում, բայց արմատը գալիս է նախահայկական հնդեվրոպական աս արմատից, որ նշանակում է սրբազան, և եթե ասը որպես ոս ասավ մինչև Հունաստան և դարձավ ազգանվան վերջավորություն, որը խոսում է հիմքի մասին, տվյալ անվան վերջում որպես վերջավորություն դրվում է ոսը, որը դառնում է այդ տոհմինը, ինչպես մեր մոտ Դիանը, ապա նույն ասը սեմական ժողովրդների մեջ որպես ոս, ոս մտավ է հիմքի հասկացողությամբ։ Ոս տի փաստացի նշանակում է մեծ սրբություն, և Խալիֆայությունում մեծ տարածքների կառավարիչները ուրեմն կոչվում էին ոստիկաններ, որովհետև նրանք հենարանն էին խալիֆի իշխանության տվյալ տարածքում, և այդ անունը կոչելով գտնում էին, որ նա պետք է լինի սրբազան մեծություն և արդարությունը և օրենքը պաշտպանի տվյալ երկր։ Ուրեմն ԼՏՊ-ն, երբ վերցրեց իշխանությունը, կատարեց մի շարք քայլեր։ Առաջին, բոլորը գիտեին, որ այնքան բարձր էր 18-20 թվականի Հայաստանի հեղինակությունը, նրա մասին հուշերը, որքան ճիշտ, որքան սխալ, միևնույնն է, այնքան բարձր էր, որ պարտադիր նոր անկախացած Հայաստանը պետք է վերցներ հենց 18-20 թվականի Հայաստանի Հանրապետության խորհրդանիշներն, այսինքն դրոշը, օրհներգը և ուրեմն զինանշանը, բայց հայտարարվեց մրցույթ, որով Հայաստանի իշխանությունները փաստորեն Հայաստանը հայտարարեցին մի երկիր, որը նոր է անկախանում, ոչ թե վերականգնում է իր անկախությունը, և մենք դրա մասին ավելի քան 2 տարի առաջ գրել ենք, երկրորդ հանցագործությունը եղավ
այս հասարակական դիտություններով զբաղվողների ականջին արդեն սովորական դարձած երրորդ հանրապետություն հասկացողությունը, որով արժե զրկվում է անկախությունը ընդհանրապես։ Հետո մենք նաև գրել ենք, որ այ զինանշանի փոփոխումը, եթե մենք նայում ենք 18-20 թվականի Հայաստանի զինանշանին, այնտեղ պարզ երևում է, որ արծիվն ու արյուծը գտնվում են ակտիվ հարցակողական վիճակում։ Նրանք պատրաստ են վերականգնելու Հայաստանի սահմանները, ստեղծելու միացյալ և անկախ Հայաստան։ Իսկ նոր զինանշանում նրանք ուղղացած են, կծկված են առաջին զինանշանում, սուրը կտրում է շղթաները, իսկ այժմյանում սուրը շղթայված է, չի կարող գործել, հայերը զինաթափված։ Առաջինում կենտրոնում տեղադրված է մասիսը, որը խորհրդանշում է հայության համախմբումը իր լեռնաշխարի կենտրոնում մասիսի միջոցով։ Իսկ այժմյանում աչքի ընկնում ոչ թե մասիս, այլ Նոյի տապանը, որը խորհրդանշում է, որ այս հող ոչ միայն հայերի հայրենիքն է, այլ բոլորինը, այսինքն գլոբալիզմի կոչ։ Նույնը նաև ոստիկան անվանելը, որը նշանակում է, որ ի սկզբանե որոշված էր, որ մեր երկիրը դառնալու է ոստիկանական երկիր, հենվելու է բիրտ ուժի վրա, որ սրբազան իրավունքը, սրբազան կառավարիչը հանձնվում, կառավարչությունը հանձնվում է ներքին զորքեր։ Այսինքն տեսեք, ինչքան հարցեր և ինչքան պատասխաններ են բացվում ընդամենը մեկ բարի խոր ուսումնասիրումով։ Այսօր ես ուզում եմ խոսել, թե ինչից մենք և ինչ ճանապարհով մենք հասանք այժմյան ողբերգական վիճակին, երբ արդեն շատերը խոսում են, որ վտանգվում է ոչ միայն մեր անկախությունը, այլ ընդհանրապես մեր գոյությունը, որ վտանգված է հայ տեսակը Հայաստանում։ Եվ ասեմ ձեզ, Հայաստանում և Հայաստանից դուրս հայրին եկող այս դժբախտությունները ունեն շատ խոր թաքնագիտական իմաստ։ Մենք կտրվում ենք մեր հայրենիքի էներգետիկ ինֆորմացիոն դաշտից, այլևս մեզ չի կարողանում պաշտպանել։ Մենք սկսում ենք օտարանալ մեր հայրենիքից։ Եթե մինչ այս մի քանի տարի առաջ մեր այդ էներգետիկ ինֆորմացիոն դաշտը ալիքներ էր ուղարկում և պահանջում ու խնդրում էր, որ հայությունը վերադառնա, որտեղ իրեն վտանգ է սպառնում, նաև վտանգ է սպառնում հայությանը, հիմա օր-օրի վրա կտրվում է այդ կապը։ Այդ կապի վերացումը կարող է հանգեցնել, ես եթե չեմ սխալվում ասել եմ, ասորական սինդրոմին, երբ ասորները կտրեցին իրենց կապը, իրենց էներգետիկ ինֆորմացիոն դաշտից 50 տարվա ընթացքում կանգնեցին ոչնչացման եզրին։ Ուրեմն, կամ այսպիսի, ես շատ եմ սիրում այդ առակը, որ ասում են արվեսի ձագն արվեսի հետ, ուրեմն թփերի մեջ թաքնվել են, երբ ուխտը անցնում է նրանց կողքով, և ձագը
Տեսնելով ուխտին, ասում է, նայ, նայ, վիզ իշկան ծուրը, ուխտը շուրա գալիս, եվ ասում, իպր որտեղ սետ դուս, որ վիզը սել ծուրը. Այմա մենք գտնովում ենք այդ վիճակում, որ ծանկացած հասարակական կյանքում, պետական կարոցվածքում, բարոյա հոգեբանական հարաբերություններում, որտեղ նայենք, մենք կտեսնենք, որ ամեն ինչ ծրված է, ամեն ինչ խաթարված է և ամեն ինչ տանում է ոչնչացման։ Որն է դրա հիմնական պատճառը։ Շատերի համար կարող է դա հնչի զարմանալի, բայց իրականում դրա պատճառը համայնքների և համատիրությունների կազմակերպված ոչնչացումն է հայության շրջանում։ Ինչ է իրենից ներկայացնում համայնքը։ Ուրեմն Հայաստանից դուրս գալիս, այսպես կոչված արիացիները, հնդ եվրոպացիները դուրս էին գալիս ոչ թե ծրված, այլ դուրս էին գալիս այլունակցական խմբերով և իրենց նոր հայրենիքներում հիմնում էին այլունակցական համայնքներ։ Եվ մենք տեսնում ենք, որ ցանկացած հայկական կամ արդեն հայությունից կտրված հայրական ազգերն ու ժողովուրդները հզոր են, քանի դեռ ապրում են այդ համայնքային հարաբերությունները։ Եվ դա շատ լավ գիտեին մեր թշնամիները։ Տեսեք, երբ ձևավորվեց Բաբելոնի սեմիտական պետությունը, ու դա եղավ մի քանի փուլերով, ասենք Ակադը չկարողացավ Սարգոն հնի հիմնած պետությունը, չկարողացավ դիմանալ և կար ժամանակից հետո կործանվեց, որովհետև առաջին հերթին պահպանվել էր համայնքը, բայց երբ ձևավորվեց Բաբելոնի, ուրեմն սեմիտական պետությունը, նրանք առաջին նախարվածը ուղեցին հենց համայնքներին։ Նույնը մենք կարող ենք տեսնել Հունաստանում, երբ այսպես կոչված դեմոկրատիան իր հաղթարշավն էր սկսում, առաջին քայլերից մեկը եղավ համայնքների ցրելը և տարածքը 9 վարչական միավորների բաժանելը առանց այլունակցական կապերի, որը սպանեց համայնքներին։ Նույնը մենք տեսնում ենք Հռոմում։ Նույնը կարելի է տեսնել գերմանական ժողովրդների մոտ, որը եղավ ոչ թե դրսից, այլ ներսից, երբ գերմանացները տարածվեցին հին ռոմեական կայսրության մեջ արշավանքների և ծրվելու հետևանքով, արյունակցական համայնքները ծրվեցին և ժամանակավորապես ձևավորվեց այսպես կոչված հարևանային համայնքները, որը այլևս չուներ այդ ուժ։ Ինչ էր դա նշանակում։ Նշանակում է, որ համայնքի ամեն անդամ ստանում է մի կողմից համայնքի աջակցությունը տնտեսական, հասարակական կյանքում, մյուս կողմից էլ գտնվում է համայնքի ամեն մի անդամի հսկողության տակ, գոյություն ունեն չգրված օրենքներ, որոնց երբեք հնարավոր չէ չենթարկվել։ Եվ այս պայմաններում հնարավոր չէ անօրինականություններ իրականացնել տվյալ անձի նկատմամբ։ Վերջին համայնքի, ուրեմն, դեպքը կարելի խոսել Իսլանդիայի մասին, երբ Նորվեգիայում նորվեգական թագավորի ճնշման տակ ընդունվեց քրիստոնեությունը, բնակցության մի մասը հեռացավ Իսլանդիա, և որտեղ նրանց մեջ չկար այլունակցական կապ հեռացողների, նրանք ստեղծեցին 9 բանդաներ։ Բանդա նշանակում է նյութականության հիմքի վրա սրբություն, այսինքն չկա այլունակցական ար կապ։
Եվ այս համայնքները ժամանակի ընթացքում ներքին պրոցեսների շնորհիվ նորից կարողացան ձևավորել այ մեր ասած հին արիական հնդեվրոպական համայնքները։ Եվ սա դարձավ լավագույն հիմքը, որ մինչև 19-րդ դարի կեսերը Իսլանդիան դարձավ բարեկեցիկ երկրներից մեկը, որում նույնիսկ չկային բանտեր, որտեղ կար համայնքների կողմից ինքնակառավարում։ Հայոց ամբողջ պատմությունը հենված էր հենց համայնքների վրա։ Նաև, ասենք, մենք շատ լավ գիտենք, Հայաստանից դուրս եկած շումերական պետության հիմքը նորից հանդիսանում էին համայնքները։ Եվ այդ ավանդույթն այնքան հզոր էր, որ ասենք Վանի թագավորության ժամանակ նույնիսկ, որ մենք ասենք սկսում էր ձեռք բերել բռնապետական գծեր, միևնույն է, արքաների թողոց բոլոր արձանագրություններում առաջին տողում գրվում է «տարածքը անբնակ էր, չէր պատկանում ոչ մեկին, ես չուր բերեցի և հիմնեցի քաղաք, այգի և այլն և այլն»։ Սա խոսում է այն մասին, որ կոնկրետ արքան հաստատում է, որ այդ հողերը չէին պատկանում համայնքին։ Եթե մեր դպրոցներում պատմության դասագրքերում գրում են, որ իբր համայնքը ստիպված էր պաշտպանվել, որովհետև Հայաստանի բարդ բնակլիմայական պայմաններում անհրաժեշտ էր ամբողջ հասարակության կոլեկտիվի աշխատանքը, և նաև հարկերն էին հեշտ հավաքել, դրա համար պետությունը պահպանում էր։ Բացարձակ կեղծիք է, պարզապես դա հայության հասարակական հիմքն էր։ Եվ տեսեք, հետագայում էլ մինչև 20-րդ դար այն հայկական տարածքներում, որտեղ թուլացած թեկոս պահպանվել էին այդ համայնքները, այդ տարածքները պահպանեցին իրենց կիսաանկախ վիճակը, ինչպես Արցախում, Զեյթունում, Սասունում։ Մենք տեսնում ենք, որ հատկապես ես լավ ուսումնասիրել եմ Սասունը, որում բոլոր խնդիրները լուծվում էր համայնքի ընդհանուր ժողովի կողմից մեկ ընտանիք, մեկ ձայն սկզբունքով, համայնքը ընտրում էր իր դատավորներին, որոնց խոսքը անբեկանելի էր, և դատավարությունը գնում էր ամեն կատարված հանցանքի և զանցանքի համար կոնկրետ, որտեղ չկան միանման հանցագործություններ և պատիժները չպետք է լինեն միանման։ Խորհրդային շրջանում, գիտեք, խորհրդային պետությունը հայերեն լեզվով կոչվում է, ուրեմն, համատիրական, որտեղ հայտարարվում էր, որ հիմքը հանդիսանում են նորից համայնքները, սեփականությունը պատկանում է համայնքներին, և նույնիսկ խորհրդային պետության վերջին շրջանում, երբ փորձում էին մտցնել պետական սեփականությունը համայնքային, համայնական սեփականության փոխարեն, տնտեսագետները, ֆելացի տնտեսագետները կարողացան հակաճառել և թույլ չտալ այդպիսի կետ մտցնել սահմանադրության մեջ, և այդպես էլ գոնե ձևական պահպանվեց համայնային սեփականության հասկացությունը, որնի հետ նաև բնական է բերում էր որոշակի սոցիալական սեփականության հենց համայնային ձևեր։ Ասենք, գյուղերը բաժանված էին կողմ տնտեսությունների, որոնք իբր թե բացարձակ համայնքի սեփականությունն են, և խորհրդային տնտեսությունները, այսպես կոչված սովխոզների, և ասենք ղեկավարները, բացարձակ իբր ժողովող, բայց
նշանակվում էին շրջանի կուսակցության առաջին քարտուղարների կողմից, սակայն կար որոշակի համայնքի կողմից աջակցություն իր անդամների նկատմամբ և ավանդույթի սկզբունքով նաև ամեն մի անհատ ինչ որտեղ բարոյական պատասխանություններ ենթարկվում, պատասխանատվություններ կրում, ուրեմն գյուղի համայնքի նկատմամբ, քաղաքում որքան էլ զարմանալի է, համայնային սեփականությունը շատ ավելի մեծ հիմքեր ուներ և ցավոք սրտի մեզանից բացի, որ երկու տարի առաջ գրել ենք, այդ թեմային ոչ ոք չանդրադարձավ։ Տեսեք, պետական այսպես կոչված շենքերը տրվում էր անժամկետ օգտագործման ընտանիքներին, գոյություն ունեն հատուկ կենտրոններ, այսպես կոչված ժետերը, որոնք մատուցում էին ծառայություններ, հա, որի համար գանձում էին որոշակի փող։ Ուրեմն ժողովուրդը չգիտեր, որ այդ մուծված դրամի մի մասը գնում էր կուտակման ֆոնդ, որը պետք է օգտագործվեր բան բարելավման, նոր շինությունների, նոր բնակարանների կառուցման համար, շենքերի բարեկարգման, վերանորոգման և այլն այլն ծախսերի համար։ Եվ տարիների ընթացքում հավաքված էր ահագին մեծ գումար։ Ինչ կատարվեց, երբ ՀՀՇ-ն եկավ իշխանության գլուխ։ Իբր թե մեր ունեցված հանրային սեփականության մեր բաժին ունեցած տները սեփականաշնորեցին մեզ, որի հետևանքով քանդվեց, այսպես կոչված, մեր նշած ժեկերը և ստեղծեցին համատիրություններ, որոնք իրականում չունեն որևէ տնտեսական կամ որևէ հասարակական նշանակություն և ոչնչացրեցին մեր նշած ժեկերը։ Սրա հետևանքով ժողովուրդը կորցրեց կամ ժողովրդից գողացավ այն ֆոնդերը, որի հաշվին նրանք պետք է վերանորոգեն իրենց շենքերը, ստանային բարելավում և ուրեմն անհրաժեշտության դեպքում նոր շենքեր կառուցեն։ Իսկ մենք գիտենք, որ ասենք Երևանի տների 90%-ը բարոյապես արդեն պիտանի չեն բնակվելու համար, նրանք իրենց ամբողջ արժեքը դեռ ավելի շատ փոխանցել են այ մեր նշած ամորտիզացիոն ֆոնդերին և պետք է կառուցվեն նորերը, որը բնականի չի լինելու։ Հաջորդ, այդ բնակարանները սեփականաշնորելով կատարվեց մի մեծ բացահայտ հանցագործություն, հայտարարեց, որ տանիքները պատկանում են համայնքին, նույնիսկ այն հողը, որի վրա կառուցված է շենքը, պատկանում է համայնքին, համատիրությանը, նաև դրա շրջապատի կարգ ու կանոնի պահպանումը և այլը նորից համատիրությանը, այդ չգիտես ինչ տրամաբանությամբ, նկողները, առաջին հարկերը, պետությունը հայտարարեց իր անձնական սեփականությունը, որ այդպիսին չկար, և վաճարքի անվան տակ յուրացրեց, որը տնտեսական ծանր հանցագործություն է։ Ուրեմն նույնը նաև կատարվեց գյուղերում, հիմա գիտեք, հա, մեր գյուղերը դատարկվում են, եթե չասենք դատարկվել են, գյուղերի 30%-ից ավելը արդեն անբնակ են կամ բնակվում են 10-ից ոչ ավել ընտանիքներ։
երիտասարդությունը այլևս գոյություն չունի, փակվում են դպրոցները։ Ինչի համար? Որտեվ գյուղացին չունի որևէ ինքնուրույնություն։ Մի կողմից գյուղացին սովորեցրել են, որ պետությունը կթանկով է, որը ամեն ինչի համար, թեկուզ 1000 մետր, որպեսի ջուր բերվի, պետք է պետությունը մտածի դրա մասին, մյուս կողմից էլ սարսափելի առասպելական գներով վաճառում են համայնքի սեփականություն հանդիսացող ջուրը գյուղացում, այն էլ կազմակերպված ջուրը տրվում է այնպես, որ գյուղացին փաստորեն չկարողանա մշակել իր հողը։ Մյուս քայլը կատարվեց, երբ սկսեցին այսպես կոչված խոշորացնել համայնքները, ասենք ամբողջ Ղափանը, ինչպիսի ինչ տրամաբանությամբ կարելի է հռչակել մեկ ընդհանուր համայնք, համատիրություն և ավականիներին փաստորեն նշանակել դրսից, որոնք ընդհանրապես այդ գյուղական բնակության հետ գործ չունեն։ Եվ ինչու համար? Այդրա համար, որ կարողանան այդ գյուղապետերը, այդ ավականիները գյուղացու համայնքի հողերը սեփական առանց հարցնելու գյուղացում կտրեն և վաճառեն օտարներին, առավել ևս օտարազգիներին, որոնք արդեն սկսում են իրենց զգալ Հայաստանում ինչպես իրենց տանը։ Սա իրականում ողբալի վիճակ է, և այս սրանից է գալիս, երբ ամբողջ հայությանը որպես մեկ ընդհանուր համայնատեր Սևանի շրջակայքը սեփականաշրջել են, տվել են օտարին, և այդ կառուցված դաչայի տերերը չեն ցանկանում, որ Սևանը բարձրանա, որովհետև ծածկելու է իրենց մի կտոր զավթացողերը, չեն ցանկանում մտածել, ասենք, կոյուղի գծի, որը խորհրդային միության շրջանում փորձում էր կառուցել, որը պետք է շրջանագծով, ուրեմն ամբողջ Սևանի ավազանով լիներ, որպեսզի Սևանը չախտոտվեր, ինչներին է պետք, կարելի է ամբողջ այդ քիմիական, լեռնամետալուրգիական, կենցաղային կեղտը լցնել Սևան, որի համար էլ հասնել այս բանին, հանուն մի կտոր լափի կարելի է քանդել հողը, թունավորել օդը, կարևորն այն է, որ արագ տեմպով որքան կարելի է շատ և ուրեմն իրենց մտածելակերպով արդյունավետ թալանել երկիրը։ Այ սա հենց նշանակում է կուսակցական և ոստիկանական ուժերի վրա հենված կուսակցական բռնապետություն։ Պատահական չէ, որ Հայաստանի բնակության 95%-ը զրկված է ընտրվելու իրավունքից, որովհետև դու պետք է լինես կուսակցական, այսինքն պետք է լինես թայֆայի մեջ, որ իրավունք ունես ունենաս ընտրվելու։ Հաջորդ անգամ մենք խոսենք, թե ինչպես մեր կարծիքով, ինչպես պետք է առանց պետությանը նայելու վերականգնել համայնքները և համատիրությունը, և մեր պրակտիկ քայլերով մենք ցույց կտանք, թե ինչ կան դրական արդյունքներ կարելի է ստանալ համայնքների, իրական համայնքների և համատիրությունների վերականգնման դեպքում։ Շնորհակալություն, ինչև նոր հանդիպում։